Իմ տիկինը ծննդատանն աշխատել է համարյա 60 տարի, 65000 դրամ թոշակ է ստանում։ Չեն աշխատել, 37 են ստանում։ Մինիմումն են էլի ստանում։ 37000 դրամը ի՞նչ է։ Հետն էլ կանգնում են, ասում են, մեր սպառողական զամբյուղը 38000 դրամ, այսինքն 1000 դրամն է խանգարում, հա։ Դե 1000 դրամ էլ ավելացրեք էլի, որ սպառողական զամբյուղը վերջնականապես, ասեք, լուծել ենք այդ հարցը, բայց չեն լուծել։ Կամայականություն է։ Ճիշտ ասեմ, մեր ընկերը։ Ինչ աշխատավարձ ավելացնեմ, ինչ թոշակ ավելացնեմ։ Մի ասենք, տղես 37000 դրամ ստանեմ, ես մոտ 70 ստանում եմ, հաշվանդամ եմ։ Երկար տարի ծնված օրվանից աշխատել եմ գյուղը։ Հիմա էլ այստեղ գործարանում աշխատել եմ 50 տարուց ավել։ Վթարի ենթարկվեցի։ Մի ինչ որ գումարներ ա, որ այդ պետության կողմից ա ելել, անվճար բուժում, բայց դե այսօր կարամ, ասենք, Երևան գնամ, այսքան պիտի վճարես, այնքան պիտի վճարես, որ ամեն ինչ շատ բարյատ լինի։ Նորմալ գոհ որ ես գոհ լինեմ։ Աշխատատեղ չունեն, ժողովուրդը բան չկա։ Դրա համար վատ ա, հետո որ աշխատանք չկա, ստյան գնում են արտասահման կամ Ռուսաստան աշխատում են։ Աշխատատեղերը որ ելներ, տնտեսությունն էլ լավը կլներ։ Ինձ թվում ա, սահմանները բաց չպիտի լինի։ Ժողովուրդը մի ասացվածք ունի, եթե բացվի էլ, պետք ա մեր ղեկավարությունը, ոնց են ասում, ճիպոտը ձեռոցը բաց չթողնի։ Եթե բաց թողեց, ով գիտի ինչեր կկատարվի։ Էն ա սա խնդիրը Հայաստանում մեկ էլ է։ Դատական կազմը, խայտառակությունը։ Սպանության մա մարդուն տնային կալանք ա տալի։ Յո, էդ ով ա տենց բան տեսած, նրան ցմահ բանտարկությունը հասնում, դու նրան տնային կալանք ես տալի։ Նախապատրաստվող հանցագործությունների վերաբերյալ պտի իրանք օպերատիվ գործեր կազմեն, սկսեն ինչի նրանք չգիտեին, որ այն գեղապետին որ խփեցին, նրանք նրա աղբորն էին խփել, նրանք էլ նրան վենդետա էլի այս բանի իտալական ձևով։ Չգիտեին, որ տենց ալելու։ Ինչի՞ չէին նրանց վրա վերահսկողություն սահմանում։ Օպերատիվ վերահսկողություն։ Հա՞։ Որովհետև նախարար չունենք, օպերատիվ աշխատանք չունենք։ Օպերատիվ աշխատանք։ Հիմա որ Աստված ոչ անի, պատերազմը լի։ Այդ նախարարը զենքը վերաունելու իրա զորքի առաջ ընկնի գնա կռվի։ Կգնա կռվելու։ Պատերազմ կգնա, ոնց որ այն անցած նախարարներն են ճիշտ ա բան են, վարկաբեկված են, բայց Հայկ Հարությունյանը մեր հետ Լաչինում պոստի ա ելել անընդհատ, Լաչինի միջանցքը միլիցիան էր պահում։ Հետո դրանից հետո Ստեփանակերտ եւ այլը եւ այլը, մենք ասում եմ նախարարներ ենք ունեցել, որ մեր հետ դուրս են եկել գնացել պատերազմ։ Նոյեմբերյանում էլ նույնը, Սարգսյան Տիգրանը, ըտի մենք բան ունեինք, զամմինիստր ունեինք, Հունանյան եւ այլը եւ այլը, սա գալիս էին ըտի, այդ մարդիկ մեր հետ որ ուրիշ բան չլի, հոգեբանական բան ա էլի, поддержка, աջակցություն ա։ Դու տենում ես, որ քու մինիստրը կամ մինիստրի տեղակալը քու հետ խրամատում կռվում ա։ Դու չես կարա, արդեն ըտի փախչես էլի, ուզած չուզած պիտի կանգնես կռվես։ Նալաթ կարած քանդում են։ Ինչի ես, ինչ, դա ինչ, պատրուլն ի՞նչն ա։ Ես միլիցիայի դպրոց սովորել եմ, մարքսիզմ-լենինիզմի համալսարան սովորել եմ, Դնեպրոպետրովսկ 2 տարի վերապատրաստման եմ ելել ակադեմիայում ՄՎԴ-ի եւ այլը։ Ես դեռ միլիցիա չեմ դառել, մինչեւ սորել։ Նրանք 6 ամսում գնում են քննություն են տալի կոմպյուտերի առաջին, դառնում են պատրուլ, միլիցեք։ Նա ինչ հասկանում, գնում ես դեպք ալում, գնում են, տենում Շամշանն իրանցից շուտ ընդի դեպքի վայրում նա ինչ գործ ունի, արա, դեպքի վայրը լենտերը քաշած ա որ բացի քննիչին ընդի մտնելու ոչ մեկն իրավունք չունի։ Շամշանն ընդի նկարահանում ա, սրան նրան խոսացնում ա, ասեք, էս ինչ էլ է, էն ինչ էլ է, էն ինչ է, հա քո ինչ գործն ա։ Դու հետո, քննիչից հետո իրավունք ունես մտնես ընդի, դու էլ քո եզրակացություններն անես։ Ոչ թե մտնես ու սկսես դու քո եզրակացություններ էս գլխից անելը։ դեռ լա քննիչը իր բանը չի ասել, կամ մասնագետները իրանց եզրակացությունը չեն տվել, դու արդեն էդի քո հարցերը լուծում ես, դու ոնց ուզում ես, նենց էլ մեկնաբանում ես, հետո։